Ցանկանում եմ անդրադառնալ Արցախում վերջին օրերին ստեղծված իրավիճակին։ Այս թեման կարևոր է համարում ոչ միայն պատմական անգրվանային տեսանկյունից, այլ այն, որ Արցախին սատարելու, օժանդակելու համար պետք է հստակ հասկանալ, թե ինչ է այսօր կատարվում Արցախում։ Առանց այդ էլ իրավիճակը աննկարագրելի բարդ է, դրան գումարվել է բավականին ծանր պայմաններում Արցախի նախագահի հրաժարականը։ Արդյոք այդ հրաժարականը հասունացել է։ Ես կասեի շատ վաղուց, սակայն ակնհայտ է, որ հրաժարական տալու առավել նպատակարմար ժամանակներ արդեն բաց ենք թողնել։ Մեկ բան է, որ այս հրաժարականը տեղի ունենալ 44 օրյա պատերազմից 2-3 ամիս հետո, երբ իրավիճակը հարաբերականորեն կարուն էր, դրիվ այլ բան է հիմա։ Այս օրերին շատ տեսակետներ, կարծիքներ, վարկածներ հնչեցին, թե ինչու Արցախի նախագահը հրաժարական տվեց։ Ավելին կոնկրետ ուժեր, հատկապես հայաստանյան իշխանություններից սնվող, սկսեցին տեղեկություններ տարածել տարաբնույթ խորհրդավոր ընթրիկների, երրորդ ուժերի ճնշումների կամ պարզապես պատասխանատվությունից փախուստի մասին։ Բայց փաստ է, որ Արցախում կառավարումը խաթարվել է, պետական մեքենան կարծես կանգ է առել, իսկ իշխանության ավելի կոնկրետ նախագահի նկատմամբ հանրային վստահությունը պատմական նվազագույն էր հասել։ Անկառավարելի իրավիճակը Արցախը քաոսի տանելու սպառնալիք է ստեղծել, իսկ նման ներքին խնդիրների խորացումը առելի տեմպերով մաշում է դիմադրության բոլոր ռեսուրսները և Արցախում, և Հայաստանում։ Անկախ այն հանգամանքից, թե ինչ կարծիքներ հնչեցին պետնախարարի պաշտոնում անվտանգության խորհրդի արդեն նախկին քարտուղար Սամվել Շահրամայան նշանակելու և առաջիկայում նրա թեկնածությունը նախագահի պաշտոնին ներկայացնելու վերաբերյալ, պետք է նշեմ, որ Շահրամանյան այն քչերից է, ով ի սկզբանե նման ամբիցիաներ չի ունեցել, չի դրսևորել, իրեն պաշտոնների համար այս կամ այն կողմը չի հերել և առհասարակ պաշտոնակրին իր հետ անհամատեղել է։ Հաշվի առնելով նրա սկզբունքային կերպարը պետական կառավարման համակարգում և որ այսօր շատ կարևոր է ուժային համակարգում ունեցած փորձը և հեղինակությունը, ինչպես նաև պետականամետ ու ազգային վարքագիծը, քաղաքական հիմնական ուժերի և դերակատարների միջև նախ լուր, ապա քննարկումների արդյունքում քաղաքական կոնսենսուս է ձևավորվել։ Իհարկե սա չի բացառում, որ այլ քաղաքական միավորներ կունենան այլ տարբերակ, այլ թեկնածու, սակայն փաստ է, որ Շահրամանյան ունի կամք, պայքարի եռանդ և որ ամենակարևոր գործոններից է, իր մեջ ոչ միայն չի պարտվել, այլ միջևերջ կրվելու նպատակ ունենում։ Նկարագրածը չի նշանակում, որ մեկ մարդը Արցախում միայնակ պայքարի առաջնորդություն ստանձնելու հնարավորություն ունի։ Նա պետք է ունենալ լուրջ հենարան, իսկ այդ հենարանը ոչ միայն քաղաքական ուժերն են, դերակատարներն են, այլ առհասարակ հայ ժողովուրդը Հայաստանում, Արցախում և Սփյուռքում։ Եթե ձևակերպելու լինեն քաղաքական ներքին օրակարգային հարցեր Արցախում, ապա շատ կարևոր եմ համարում Արցախի ներսում իշխանության, հասարակության, քաղաքացիների միջև ազնիվ, շիտակ երկխոսության ծավալումը։ Արցախցիները շատ ծանր իրադարձությունների միջով են անցել և անցնում են։ Սակայն արցախցին պետք է շատ հստակ իմանա, վստահ լինի, որ որքան էլ բարդ լինի, շարժվում է ճիշտ ուղղությամբ և իրեն առաջնորդում է մարդ, ով սկզբունքային է, արդար է ու կայլելու է շարքի առջևից։ Երկրորդ, Արցախը որևէ նպատակի չի հասնի, եթե երկրի ներսում չչոզակացվի ներքին ցնցումների ռիսկը, որն այս պայն ունի օբյեկտիվ և սուբյեկտիվ հիմք։ Ամեն գնով, եթե անհրաժեշտ լինի, ամենակոշտ միջոցներով պետք է ապահովել Արցախի ներքին անվտանգությունը, որի ուժեղ ֆունդամենտի վրա միայն հնարավոր է կառուցել արտաքին անվտանգության հենասյուները։ Առանց ներքին և արտաքին անվտանգության ամուր հիմքի ոչ Արցախի հետ բանակցող կլինի, ոչ լսող կլինի, կամ էլ պետք է լուր գլուխներս կախ գնանք բանակցությունների ու ստորագրենք մեզ տված, դեմ տված ցանկացած փաստաթուղթ։ Երրորդ,
Պաշտոնակռիվը չպետք է տեղ լինի մեր իրականության մեջ, դա լինի Արցախում թե Հայաստանում։ Պաշտոնը քաշքշելու, երտակի ծաթոր տանելու պրակտիկան պետք է արմատախիլանել։ Արցախում կառավարման համակարգը ի սկզբանե կձախողվի, եթե հատկապես բարձրագույն պաշտոններում կադրերի նշանակման հիմքում դրվի քաղաքական առևտուրը ու նեղ անձնական շահերը։ Պաշտոնը փող, բարեկեցություն կամ մարտունություն չէ, հատկապես ճգնաժամային Արցախում պաշտոնը առաջին հերթին պատասխանատվություն է, որը պաշտպանելու է սեփական ժողովրդին ամենատարբեր սպառնալիքներից։ Առավել քան երբևէ, որևէ ցանկացած նշանակումներում պետք է լինել զգույշ և հաշվենկատ։ Արցախում այսօր մի կողմից բարի զգույշ իմաստով հացի կռիվ է, մյուս կողմից արցախցիների կամքն ու բարձր պատասխանատվությունը խնդիրը ստամոքսային մտածելակերպից վեր են հանել և մղել ազգային շահերի և իղձերի տրամաբանություն։ Ինչ վերաբերում է Արցախի հարցով տալվող բանակցություններին, ապա և ներսից, և դրսից շատ է խոսվում այն մասին, որ Հայաստանն Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելը դատավճիռ է, ինչի հետ պետք է հաշտվել և համակերպել։ Երբեք չեմ կարող չխոստովանել, որ այդ հայտարարությունը բազմաթիվ խնդիրներ է ստեղծել բանակցային գործընթացում, կտրուկ նվազեցրել հայկական կողմերի բանակցային ճկունությունն ու մանևրելու հնարավորությունը, սակայն դա էլ այս իշխանության պետության ղեկից դուրս շպրտելուց հետո շտկվելու և կարգավորելու են։ Այսօր այստեղ բոլորիդ առաջ ուզում եմ ևս մեկ անգամ հայտարարել, որ Արցախի հարցը երբեք տարածքային վեճ չի եղել, այն դարերով այնտեղ ապրող հայերի սեփական ճակատագիրը տնօրինելու պայքարն է, և Հայաստանի որևէ կառավարի չոչային կարող է չեղարկել, ոչ է կարող այդ գործընթացը տապալել։ 3 տասնամյակ առաջ Արցախում ապրող մարդը որոշել է, որ շարժում է ինքնորոշման իրավունքի իրացման և դրա միջազգային ճանաչման ճանապարհով։ Եվ մինչև 2018 թվականը Հայաստանի բոլոր իշխանությունները սրբորեն ապահովել են իրենց մաս առաքելությունը։ Այս իշխանությունը դավաճանել է, դշնամու հետ ներդաշնակ գործել է, սակայն արցախցուն իր բռնածուղուց հետ կանգնեցնելու ոչ մանդատ ունի, ոչ էլ իրավունք։ Մեր այն միջազգային գործընկերները, ովքեր հայտարարում են, թե Հայաստանը ճանաչել է Արցախ-Ադրբեջանի կազմում, ուզում եմ շատ հստակ ասել, ոչ, Հայաստանը չի ճանաչել, նման բան հայտարել է Հայաստանի վարչապետի պաշտոն զբաղեցնող անձը, իսկ այդ բանավոր հայտարությունը որևէ իրավական ուժ չունի։ Երկրորդ, այդ երբ բանից են սրանք ներկայացնում հային, հայ ժողովրդին։ Արդյոք հավաքական հայը իրավունք է տվել հայաստանյան իշխանություններին իր անունից որոշելու, թե ինչպես պետք է ապրի արցախցին ու տնօրինի սեփական ճակատագիրը, անշուշտ ոչ։ Արցախցին իր տեղում, օջախում, բնորանում և իհարկե սահմանին կանգնած ամուր է։ Եվ մենք ևս մեկ անգամ եկել ենք այստեղ վերահաստատելու մեր այն մոտեցումը, որ ինչ են լինի, ովքեր են փախչել, ուրանը, դավաճանել, Հայաստանում ու Սփյուռքում կան հսկայական թվով մարդիկ, որոնք եղել են ու լինելու են Արցախի պաշտպանության սրբազան խրամատու։ Չեմ կարող նաև չարձանագրել, որ մեզ շատ ընկերները լայս պայքարի ճանապարհին իշխանական ապօրինի մեքենային հանդիպելով հայտնվել են անազատության մեջ, Արմեն Աշոտյանից մինչև Գրիգորի Խաչատուրով։ Սակայն որքան է հայաստանյան իշխանությունները իրենց ողջ ռեսուրսը ու դավաճանական ցանցը կենտրոնացնեն Արցախի հանձնման գործընթացին, մենք միևնույն է կանգ չենք առնելու, մենք միևնույն է թույլ չենք տալու։ Իմ շատ սիրելի արցախցիներ, վստահ եղել, եղել ենք ու միշտ ձեր կողքին ենք լինելու։ Արցախ
պինդ լինելուդ ու երկաթյա կամքի չենք հասկացում, Արցախ, Արցախ!